Ես երբեմն ոչ հումորով, բայց դառնությամբ, մի քիչ էլ հումորով իմ մանդատը մաշվեց կամ քրեակատարողական հիմնարկներում, դատարաններում կամ բան տարբեր առողջապահական հաստատություններում, առողջապահական հաստատություններում, որը որտեղ ծեծված, ջարդված իմ ընկերներն էին կողոսկրերի կամ գանգոսկրի կոտրվածքով, քրեակատարողական հիմնարկներում տեսակցությունների եւ այսպես բռնությամբ ոստիկանական այս կամ այն բաժին ծեծված եւ իմ աչքի առաջ ծեծված, նաեւ իմ աչքի առաջ պատգամավոր մանդատ ունեցող մարդու աչքի առաջ գետնին գցած այսպես Հայաստանի Հանրապետության ծեծված քաղաքացու կամ էլ դատարաններում։ Այս միջավայրում, երբ որ հայ ժողովրդի, ընդվզող ժողովրդի մի մեծ մասը տեսնում է, որ ռեպրեսիվ ողջ գործիքակազմով այս իշխանությունները սեփական ժողովրդին ճնշում է, երբ որ պարզ մեկ բառի կամ իմ ձևով, մեր ձևովի նախադասության համար կարող է որևէ մեկը հայտնվել ճաղավանդակի հետևում, երբ որ Հայաստանում արդարադատությունը վրեժխնդրության գործիք է, այս միջավայրում մենք դասական, ես չգիտեմ, դուք հավատում եք միգուցե ժողովրդավարության բաստիոնին։